Ցավալի լուր, Ռուսաստան մեկնող ինքնաթիռը կործանվել է, կան բազմաթիվ զոհեր։ Ռուսաստանի Դաշնության Իրկուտսկ քաղաքի մոտակայքում AN-12 օթանավ է կործանվել, ավիավթարի վայրը պարզվել է, այս մասին հաղորդում է 10 գործակալությունը, հղում անելով Սիբիրի Վորոնողափրկարարական կենտրոնին։ Նախնական տվյալների համաձայն օթանավն ընկել է Պովովարիխա գյուղի շրջանում օթանավակայանից ոչ հեռու։ Նշվում է, որ ինքնաթիռը վայրը չկատարելիս երկրորդ շրջանը կատարել և անհետացել է ռադարների տեսադաշտից։ Այն տվյալներով օթանավում 8 մարդ է գտնվել, ընկնելիս օթանավը բռնկվել է, ինքնաթիռը դեռևս չեն հայտնաբերել, դեպքի վայր են մեկնել փրկարարական ծառայությունները։ Նշվում է, որ AN-12 բեռնատար օթանավն իրականացնում էր Յակուտսկ-Իրկուտսկ չվերթը։ Ինչ ցուցմունք են տվել ձերբակալված բարձրաստիճան սպաները, Տոնոյանի փաստաբանական խումբը հայտարարություն է տարածել։ Դավիթ Տոնոյանի փաստաբանական խումբը հայտարարություն է տարածել։ Օրերս տեղեկացանք, որ Դավիթ Տոնոյանի վերաբերյալ քրեական գործով ԱԱԾ-ն ձերբակալել է նույն գործով մինչ այդ ՎԿ-ի դատավարական կարգավիճակով հարցաքննված ՀՀՊՆ ավիացիայի վարչության ավիացիոն տեխնիկական ունեցվածքի ծառայության պետ Արտյոմ Համբարյանին և ավիացիայի վարչության գլխավոր ինժեներ Վլադիմիր Բաբայանին։ Բարձրաստիճան այս երկու սպաները քրեական գործով տվել էին գործի մյուս նյութերի հետ կապված հակասության մեջ չգտնվող Դավիթ Տոնոյանի մեղադրանքը հերքող ցուցմունքներ։ Պաշտպանության կողմն ունի նաև այլ տեղեկություններ նշված երկու անձան ձերբակալելու առիթների վերաբերյալ, որոնք այս պահին հանրայնացնելը նպատակահարմար չեն համարում։ Այս գործելավոճը պաշտպանական կողմի մոտ խորացնում է առկա լուրջ մտահոգությունները, ցանկացած այդ թվում նաև օրենքով արգելված մեթոդներով նախաքննությունը ԱԱԾ-ի նախընտրած ուղենիշով տանելու Դավիթ Տոնոյանին որքան հնարավոր է երկար ժամանակ կալանքի տակ պահելու և արդեն իսկ փլուզված գործի հիմնավոր լինելու պատրանք ստեղծելու վերաբերյալ։ Միաժամանակ հայկ ենք համարում անդրադառնալ ԱԱԾ-ի տարածած այն հայտարարությանը, որ մատակարարումից որոշ ժամանակ անց ձեռք բերված հրթիռների մի մասը չեն կրակվել և դուրս են հանվել հաշվեկշռից, իսկ մնացած են իբրև ընդհանրապես չեն կիրառվել, այդ թվում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված 44-օրյա պատերազմի ժամանակ։ Այդ կապակցությամբ պետք է նշել, որ նշված տեղեկությունը առավելապես կրում է մանիպուլյատիվ ապակողմ նորոշիչ նշանակություն, քանզի այն հերքվել է նույն քրեական գործով արդեն իսկ ձեռք բերված տվյալներով, մասնավորապես ըստ քրեական գործի նյութերի հիշյալ հրթիռների մի մասը ոչ միայն կիրառվել է 2020 թվականի պատերազմի ընթացքում, այլ նաև դրանից առաջ ուսումնական վարժանքների ժամանակ, իսկ դրանց անորակ լինելու մարտական խնդիրներ չկատարելու մասին գործով որևէ տվյալ ձեռք չի բերվել։ Տեղին ենք համարում հիշեցնել նաև ՀՀ վարչապետի վերջերս ազգային ժողովում արված հայտարարությունն այն մասին, որ սույն քրեական գործը հարուցվել է վարչապետին ենթակա ազգային անվտանգության ծառայության կողմից և միջազգային բոլոր զեկույցներն արձանագրում են, որ առանց քաղաքական կամքի առկայության այս կարգի գործերը չեն կարող բացահայտվել և բացահայտման ուղղությամբ գնալ։ ՀՀ վարչապետին և նրա ենթակա կառույցին առաջարկում և հորդորում ենք իսկապես դրսևորել քաղաքական կամք, գործի օբյեկտիվ քննությունն ապահովելու, գործով ճշմարտությունը բացահայտելու նպատակով, այդ օբյեկտիվությունն ապահովելուց հետո միայն կանդրադառնանք անկախ փորձաքննության աջակցությամբ նախաքննության մարմնին, զինամթերքի պիտանելության, արտադրության և պահպանման ժամկետների, ինչպես նաև շուկայական գին հասկացությունը պարզաբանելուն։ Պարոն Թաթյան, մենք ունենք առողջապահության նախարարի որոշում, որով հոկտեմբերի 14-ից աշխատող քաղաքացիներին պարտադրվում է կամ պատվաստված լինելու հավաստագիր ներկայացնել իրենց գործատուներին, կամ ՊՇՌ տեստ հանձնել, սակայն այդ որոշման մեջ կան բացառություններ, օրինակ Հանրապետության նախագահը, վարչապետը, համայնքի ղեկավար, ավականու անդամ, դատավորներ, գլխավոր դատախազ, մենք պատգամավորներս և դուք, մարդու իրավունքների պաշտպանը։ Արդյոք այս որոշման մեջ դուք մարդու իրավունքների խտրականության խնդիրներ չեք տեսնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, այո, ես էլ կամ եմ ցանկում մարդու իրավունքների պաշտպանը, ինչպես նաև պատգամավորները։ Նախ մի կարևոր հարցի ուզում եմ անդրադառնալ, մենք առողջապահության նախարարության հետ համագործակցում ենք շատ այստեղ, մենք նաև միջազգային փորձի ուսումնասիրություն ենք արել, հատուկ ես փոխանցել եմ առողջապահության նախարարին, որ օգնենք մեր գործընկերներին գտնենք ճիշտ միջազգային այսպես լուծումները նաև։ Իրականում այս բացառությունները, որ դուք ասեցիք, օրենքի նախագիծ կա։
Ես այդ նախագիծը համարում եմ այլ բացառությունները սխալ, կարծում եմ դա խտրական մոտեցում է, կարծում եմ դա խաթարում է օրենքի իրավաչափ նպատակից բխելը, որովհետև մենք քաղաքացուն չենք կարող բացատրել, ինչի օրինակ էս որոշ պաշտոնյաներին ազատել ենք, եթե նպատակը իրավաչափ հանրային առողջությունը պաշտպանելն է, մենք ունենք ավական ու անդամներ, որոնք ավելի շատ են մարդկանց մեջ շփումների ավականին օրինակ, քան ասենք թե ինչ-որ մի հատ գերատեսչության բան, ծառայող, որը 24 ժամ ուղղակի ներողություն, 24 չէ, ինչքան 8, չես մարդկա կարող շատ էլ աշխատում, իր աշխատասենյակում է։ Հետևաբար ես համարում եմ սխալ, առավել ես ինքս պատվաստված եմ, ասեմ ձեզ, եւ համարում եմ, որ ես չեմ ընդունում այն պատճառաբանությունը, որ այդ մարդկանց ոնց պատասխանատվության ենթարկվի։ Ես կարծում եմ, այդ մարդիկ հանրային բարձր պաշտոնյաներ են, պետք է դրվի պատասխանատվություն, եւ իրենք այդ մարդիկ պետք է հանրային պատասխանատվության ուժով կատարեն իրենց պարտավորությունը։ Ոչ թե պետք է առաջնորդվենք այդ մարդկանց էլ պարտադրելու, դուք պատկերացնու՞մ եք, եթե հանկարծ մենք շարժվենք բարձրացիչան պաշտոնատար անձանց ոնց ապահովենք հարկադիր կատարման ծառայությունով, մյուսով տուգանքների կիրառումը։ Ես կարծում եմ, պետք է լավ էլ դրվի, պետք է հանրային պարսավանքի ուժով, չգիտեմ, տարբեր ուժով, բայց իրանք էլ, չէ, վերջը տենց բարձր պաշտոնյաներին, իրանք գիտակցում ունեն, չէ, կանխավարկածը նաե, որ հանրային օրենքով իրենց վրա դրված պարտականություն ունեն։ Հիմա ասենք մարդու իրավունքին վրա բերեմ օրինակը, որ այդպես բան չստացվի, մարդու իրավունքների պաշտպանի բոլոր լիազորությունները անկախ է ինքնուրույն է որոշում պաշտպանը անում։ Հիմա ես ուրեմ պետք է նայեի, ասեի, դե լավ, ով է ինձ ասելու, ինչի ան բ չես արել կամ չի, մյուս արարքը չես կատարել։ Կարծում եմ պարտավորություն օրենքով պետք է, եւ նորից եմ ասում, իմ կարծիքով, եթե մենք այդ բացառությունները նախատեսենք, մենք քաղաքացուն չեն կարողանալու բացատրենք, բա ինչու է համարեն այս պաշտոնյաները ազատվում։ Նույն առողջական խնդիրներ ես ունենք, ունենանք, աստված ոչանի, նույն խնդիրների առաջ կկանգնենք։ Այսքան սրանով։ Ես մի փոքր ավելի մանրամասնեմ առողջապահության նախարարության բացատրությունը, իրենք ասում են, որ քանի որ նշված էս պաշտոնյաները չունեն վերադաս, ով իրենց կարող է ստիպել, պարտադրել, սպառնալ, նո իրենք այդպես չեն ձևակերպում, բայց այդպես է ստացվում աշխատանքից հեռացնել, հետևաբար այսինքն այդ ճնշող մարմինը չկա իրենց վրա, որ պարտադրեն գնան պատվաստվեն կամ ՊՇՌ տեստը հանձնեն։ Սրանով էս իրենց բացատրությամբ ամենայն դեպս կարծիքով իրենք նաև ակամայից խոստովանում են, որ իրականում աշխատող քաղաքացիներին իրենք ոչ թե գրագետ քարոշչության արդյունքում են բերում այն որոշմանը, որ կամավորության սկզբունքով գնան եւ պատվաստվեն, այլ սպառնալիքների փակուղային իրավիճակում դնելու, աշխատանքից հեռացնելու, աշխատավարձը կրճատելու այդ սպառնալիքների արդյունքում է։ Գիտեք, ես կարծում եմ, նախ ինձ թվում է, ես այդպեսի այդ ընկալումը ունեմ, որ այդ պաշտոնյաները երևի եթե ոչ բոլորը, ամեն դեպքում ինձ թվում է ճնշող մեծամասնությունը ստացել է պատվաստում, այսինքն այդ իմաստը չկա այդ բացառությունը նախատեսելու, այդ ավելորդ մենք հասարակության շրջանում այդ անվստահության նորից այդ խնդիրն ենք առաջ բերում, գիտեք, որ միասնական մոտեցում պետք է լինի, եւ ելեմ ասում, հանրային պարտավորություն, այո, ի՞նչ անենք։